Վիգեն Գալյան, իմ հարցը էլի, 61 մանդատ ունենալու դեպքում փաստորեն իշխանությունը չի կարողանալու սահմանադրական փոփոխություններ իրականացնել եւ հանրաքվեի, հա, դնել սահմանադրական փոփոխությունները։ Ինչպես եք այդ դեպքում սահմանադրության փոփոխություն նախաձեռնելու։ Իսկ հիմա քանի մանդատ ունի իշխանությունը։ Եթե հարցը այն է, Խորհրդանի մասին է խոսքը, որ առանց ընդդիմության աջակցության դա հնարավոր չի լինի։ Իրավիճակ է փոխվել այդ առումով, ես ձեզ կասեմ, որ իրավիճակ չի փոխվել, որովհետև այսօր էլ իշխանությունը չունի սահմանադրական մեծամասնություն։ Ինչու այդ հարցը նախկինում չի ծագել։ Մենք ասել ենք, որ մեր օրակարգում հեղափոխությունից հետո եղել է սահմանադրությունը փոփոխելը, եւ դա եղել է քաղաքական հանձնառություն, ինչը մենք ստանձնել ենք եւ պատրաստ ենք եղել ի կատար ածել։ Նոր սահմանադրության տեքստը հրապարակելը եւ հանրության հետ քննարկելը մեր քաղաքական հանձնառության մի մասն է։ Թե ինչ կլինի դրանից հետո, ժամանակը ցույց կտա։ Նիկոլ Փաշինյանը ասում էր մինչ ընտրությունները, մի վայրկյան էլ այս հարցի հետ կապված, որ եթե ՔՊ-ն չունենա սահմանադրական մեծամասնություն, պատերազմ կլինի սեպտեմբերին։ Հիմա ՔՊ-ն չունի մեծամասնություն սահմանադրական, դա ենթադրում է, որ մենք պիտի պատրաստվենք պատերազմի։ Եվ հիմա ամեն ինչ անում ենք, որ այդպես չլինի, որպես Այսինքն դուք ինչ եք իշխանություն։ անելու, եթե ձայների հաշվարկի օգուտ ՔՊ-ի չի։ Ինչ առումով սահմանադրական մեծամասնության տեսանկյունից։ Դե ես ձեզ նույն բանն եմ ասում, ասում եմ, որ հիմա էլ չունենք սահմանադրական մեծամասնություն, բայց ձեր հարցի պատասխանը ժամանակն է։ Ժամանակը ցույց կտա, թե ինչ կլինի։ Մենք մեր աշխատանքը կկատարենք, հանրային պահանջի մեծությունը կչափենք, կչափեն նաև մեր գործընկերները, որոնք այսօր մտածում են, ընդդիմադիր գործընկերները նկատի ունեմ, ապագայում, եթե կորոշեն վերցնել մանդատը, կչափեն նաև հանրային պահանջը իրենք եւ կկայացնեն, կամ մենք բոլորս կկայացնենք համապատասխան որոշում։ Տիկին Գալյան, իսկ Կներեք, էլի դուք արդեն երրորդ անգամ եք հարց տալի։ Տիկին Գալյան, Ֆակտոր TV-ն տեղեկություններ ունի, որ արդեն 24 օր հացադուլ իրականացնող Արթուր Օսիպյանը պահվում է անմարդկային պայմաններում։ Այն խուցը, որտեղ նա գտնվում է, մեղմ ասած անմխիթար վիճակում է, բորբոսած խոնավ պատեր, որտեղ նույնիսկ առողջ մարդը կարող է առողջական խնդիրներ ձեռք բերել, էլ չասած 24 օր հաց չկերած եւ հյուծված անձը։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, դուք որպես արդարադատության նախարար եւ ուժի ներկայացուցիչ, որը եվրոպական ստանդարտների է ձգտում, արդյոք սա նորմալ եք համարում եւ ինչ գնահատական ունեք այս իրավիճակին։ Նախ դուք հարցադրում չտվեցիք եւ պնդում արեցիք, որ կոնկրետ անձը պահվում է ինչ-որ անմխիթար Զրո պայմաններում։ հարկում։ Մեր կապ չունի, որ հարկում է պահվում, մեր քրեակատարական հիմնարկների պայմաններն այնպիսին են, ինչպիսին են, բայց մենք շարունակաբար դրանք բարելավում ենք։ Արթուր Օսիպյանի առողջական վիճակը գնահատվում է կայուն։ Ես ամեն օր օպերատիվ կարգով տեղեկություններ եմ ստանում նրա առողջական վիճակի մասին։ Նաև հենց երեկ նրան այցելել է մեր աշխատակիցը կենտրոնական մասից, սոցիալ-հոգեբանական աշխատանքներ իրականացնող ստորաբաժանման ղեկավարը մասնավորապես, եւ նաև նրան առաջարկվել է հաղորդում ներկայացնել հանցագործության մասին այն իրողությունների հետ կապված, որը իր կարծիքով առկա են եւ որոնք իրենց բնույթով իր կարծիքով հանցավոր են, եւ այդ կապը իրավասու մարմինների, մասնավորապես քննչական մարմինների հետ ապահովվել է մեր կողմից։ Այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որ անձի բոլոր իրավունքները, այդ թվում օրինակ հացադուլի իրավունքը պատշաճ ապահովի, նրան տրամադրվում է զբոսանքը իրեն հասանելի եւ ամեն ինչ արվում է, այսինքն տեսակցությունները հարազատների հետ եւ ոչ մի միտում չպետք է փնտրել դեպի ավելի վատ վերաբերմունք կոնկրետ անձի նկատմամբ, որովհետեւ դա ուղղակի չի կարող լինել։ Ինչ կապ ունի, ես բոլոր հարկերում եղել եմ։ Ես ներողություն, 16 թվականին որոշում էր կայացվել, որ այդ զրո հարկերը այլևս չեն օգտագործվելու, շատ վատ պայմաններով սենյակ։ Որևէ հարկի հետ կապված որևէ խնդիր չկա, ես բոլոր հարկերում մշտապես լինում եմ։ Նույն ստանդարտը միջոցը ինչու է հատկապես դա ընտրվել եւ հիմա արդյոք կարող է պատճառ լինել նրա առողջական վիճակը խափանամիջոց փոխել։ Չգիտեմ ինչու է կոնկրետ խափանամիջոցը ընտրվել, որովհետև չեմ կարող իմանալ եւ չպետք է իմանամ, դա իմ պաշտոնը ուղղակի արգելում է, Իսկ ինչ վերաբերում է առողջական վիճակով պայմանավորված խափանամիջոցի փոփոխությանը, ապա ես հույս ունեմ, որ բանը դրան չի հասնի եւ անձը դուրս կգա հացադուլից, իր բարձրաձայնած խնդիրները, եթե դրանք իրական խնդիր են, կստանան լուծում։ Ամեն դեպքում նաև հույս ունեմ, որ վարորդիրականացնող մարմինները ինչ որոշում կայացնեն, դե մենք դա ենք իրականացնելու, այո, կարելի է ասել, որ բոլորի դեպքում էլ մեր պարագայում, հիմա էգոիստական բան կասեմ, խիստ ցանկալի է, որ խափանամիջոցը փոխվի։ Կներեք, դուք այցելել եք տիկին նախարար։ Ոչ, Արթուր Օսիպյան չեմ այցելել։ Տիկին Գալյան, ճիշտ է, դեռևս նոր կառավարություն չի ձևավորվում, բայց արդեն կան խոսակցություններ, որ քննարկվում են նոր կառավարության կազմը։ Արդյոք քննարկվել, դուք ձեր պաշտոնը պահպանելու եք կամ ցանկություն ունեք պահպանելու։ Դեռ չի քննարկվել եւ դա եւս ժամանակի հարց է։ Այսինքն պատասխանը ժամանակն է։ Այո, ինչու ոչ։